Այդ անառակաբարո եւ պոռնկաբարո կյանքով ապրող հոգեւորական կա նաեւ տեղավորված Գեղարքունյաց թեմում։ Ով է, ինչ է, ինչ պաշտոն է զբաղեցնում, եթե շատ հետաքրքիր է, բարձրաձայնեք, հերքեք, փաստերով դնեմ ձեր առաջ եւ հանրության առաջ, ինչի չեք հերքում։ Այդ հոգեւորականները եկեղեցին առհասարակ պետք է մաքրվի, հայ առաքելական եկեղեցին պետք է ինքնամաքրվի, ամբողջությամբ պետք է ինքնամաքրվի եւ այդ ինքնամաքրման ճանապարհին առաջին քայլը պետք է անի Կտրիչ Ներսիսյանը։ Թող գնա հայրություն ճանաչի, իր թոռների հետ կյանքը վայելի, բիզնես անի, ոնց որ արել է, շինարարություն անի, ընդգրկվի որևէ շինարարական կազմակերպությունում որպես պռարաբ, ինչ ուզում է թող անի, բայց նա որպես հոգևորական, որպես հայ առաքելական եկեղեցու բարձր աստիճան կրող հոգևորական այլևս իրավունք չունի այդտեղ ծառայություն մատուցելու։